Ես կարծում եմ ամեն ազնիվ եւ արդար քաղաքական ուժ ունի մեկ նպատակ, որ մարդիկ երջանիկ լինեն, այդ երկրի մարդիկ ապրեն նորմալ պայմաններում, չլինեն ինչ-որ ասենց խղճուկ վիճակում, ոնց որ հիմա մենք ունենք Հայաստանում մեծամասնությունը, կարողանան ոչ մտածել իրանց առօրյա հացի մասին, ախր ռեալիզացնել իրենց պոտենցիալը։ Հիմա մենք տեսնում ենք, որ լայն զանգվածները մենակ մտածում են ոնց գոյաթևեն։ Դա նորմալ 21-րդ դարի երկրի համար անընդունելի է։ Եվ եթե քաղաքական ուժը արտարը եւ ազնիվը եւ չի տալանում իր ժողովուրդը եւ չի ուզում վատ է ժողովրդի համար, իրանք պետք է մտածեն մարդկանց երջանկության մասին միանշանակ։ Դա է իմ և ես կարծում եմ մեր գործընկերներին հիմնական նպատակը։ Ո՞նք համարում Հայաստանի առաջև, Հայաստանի զարգացման հիմնական խոչը, որ չեն տալիս Հայաստանի առաջև։ Այն նախորդ հարցի մեջ ես ասեցի, որ քաղաքական ուժը պետք է ազնի, որ արդար լինի։ Հիմա գլխավոր խոչընդոտը, որ մեր վերնախավը, տենց ճակերտավոր վարչախումբը, իրանք չեն հանդիսանում արտար եւ ազնիվ քաղաքական ուժ, եւ իրանք ստեղծում են այն պայմանները, որտեղ մարդիկ ստիպված են հուսահատվել կամ գնալ երկրից, որ իրանց իսկ ձայնը փոխանցվի, փոխանցվի հանրապետականին կամ իրենց կողմից ստեղծած իբր թե անդիմադիր ուժերին։ Նպատակը էտա, դրա արդյունքը կոռուպցիանա, զանգվածային լայն կոռուպցիանա, որ ոչնչացնում է մեր տնտեսությունը, ոչնչացնում է ցանկացած հնարավորությունը ինչ-որ բարեփոխումներ ունենալու։ Դա է մամուլում հաճախ արդարացի կամ ոչ արդարացի դրում են հրապարակումներ, որոնք կասկածի տակ են Ես կարող ասեմ, որ ես տեղեկատվություն ունեմ թերապետում, որ միանշանակ կարող ասեմ այդ մարդիկ նախկին կառավարության ամենամաքուր եւ ամենաազնիվ մարդիկ են եղել։ Մնացածը հիմա ստեղծվել է այդպիսի համակարգ, այդպիսի պայմաններ, որ մենք ժամանակ չունենք իդեալիստ լինելու։ Մենք պետք է շարժվենք առաջ, մենք պետք է իրականացնենք փոփոխություններ ցանկացած գնով։ Մենք պետք է համագործակցենք այն մարդկանց հետ, որոնք իսկականից սրտանց ուզում են իշխանապողություն։ Ես համոզված եմ, որ այս մարդիկ դա ուզում են։ Միգուցե ինչ-որ կենսագրության էջերը կարող են վիճիլի լինել, մեկի չեմ դրա մասին չեն կարող ինչ-որ հստակ բան ասենք, բայց թեկուզ ուրիշ քաղաքական ուժերի ներկայացուցիչները, որոնք ավելի մաքուր են թեկուզ թվում, ես չեմ կարող համոզվածել նեմ իրանց արդար անդիմադիր լինելու մեջ։ Ես հիմա չեմ կարող ասեմ ոչ մեկի մասին հստակ, որովհետև եթե մենք հստակ դրա մասին ասենք, ժողովուրդը դրա մասին գիտեր ու չէր գնա այդ իրենց ընտրելու քայլին։ Ես սկզբից մենք խոսեցինք կոռուպցիայի մասին, կոռուպցիան պետք է ոչնչացվի։ Կոռուպցիան պետք է հանդիսանա, կոռուպցիան զբաղվելը պետք է հանդիսանա պետական ազգի դավաճանություն։ Դա շատ հստակ է եւ շատ կոպիտ փոփոխություններ պիտի լինեն այս ոլորտում։ Թեկուս արդարադատության կողմից, օրենսգրքերի կողմից, Հայաստանում ցանկացած փոփոխությունը շատ արագ եւ շատ կտրուկ փոփոխություններ կարող բերեն, քանի որ Հայաստանը մասշտաբներով բավականին փոքր երկիր է եւ իներցիան, փոփոխությունների իներցիան շատ փոքր է, եւ Հայաստանում հնարավոր են այսպես արագ եւ կտրուկ փոփոխություններ։
ի տարբերություն ուրիշ երկրներին։ Ավելի մեծ եւ միգուցե մենտալիտետով մտածելը կարելի է ավելի մի քիչ հետամնաց։ Դրա համար Հայաստանում հնարավոր են փոփոխությունները ցանկացած ոլորտում։ Տնտեսական Հայաստանը փայլուն հնարավորություններ ունի տնտեսական զարգացած, այնել ինչ աստիճանի զարգացած երկիր լինի։ Հայաստանը հնարավորություն ունի սոցիալապես ապահովել բոլոր իր մնակիչներին, քաղաքացիներին եւ մենակ իր քաղաքացիներին չի։ Թեկուզ զարգացած ուժեղ ինտելեկտով մարտիկ եթե գան Հայաստան եւ սկսեն ստեղծագործել, դա միանշանակ մեր երկրի օգուտ է։ Բան արժանանում ես այսօրին մի քանի սոցիոլոգիական այսպես ընկերություններ հայտնվեցին, հայտարարեցին տարբեր տոկոսների մասին, հիմնականում բոլորը այսպես մեծամասնություն է, չնայած հայտարարող դիճակին հայտարարում որ հանրապետական կուսակցությունը այսպես զգալի չհաղթանակ է դառնում, դուք ի՞նչ ակնկալիք բանի տերում եք այս ընկերություններից, ի՞նչ տոկոսային ակնկալիք։ Ես կարծում եմ, որ այս պայմաններում, որոնք ստեղծվել են հիմա Հայաստանում, շատ դժվար է խոսալ ցանկացած ակնկալիքների մասին։ Ես ընդհանրապես ակնկալիք չունեմ, քանի որ ամեն ինչ խառնվել է իրար, իշխանությունը իր գիծ է տանում, ոչ մեկին հնարավոր չի, ասենց շատ շատ դժվարությամբ կարելի է վստահել Հայաստանում գտնվող թե կուս ընդիմադիր կամ ոչ ընդիմադիր ուժերին եւ բազմավեկտորային համակարգ այս տանում են դրան, որ կանխատեսումները շատ դժվար է անել, ինչ կլինի, ոնց կլինի, ինչ կանի Ծառուկյան դաշինքը, ինչ կլինի, կանի ելքը, ինչ կանի, ես կարամ ասեմ միանշանակ մենակ իմ մասին, եւ ես դժվարությամբ կարողանամ ինչ-որ կանխատեսում անեմ։ Իսկ ձեր ասած սոցիալոգիական ընկերությունները, որ իրականացնում են, դա պետք է նայենք, ով է պատվիրատուն, ով է իրականացնում այդ հարցումները, եւ արդյոք կարելի է հավատալ այս արդյունքներին։ Վերջին օրինակ, որպես իրազեկ քաղաքացիների միավորում կազմակերպություն, շատ ծառայողի բացահայտում, որ այս չնայած բացահայտումը որն է, որոնց էլ գիտեին, բայց փաստարկած էպես ներկայացեցին այն վիճակը, որ կար դրոստերում, ընդհանրապես կրթական համակարգի շատերն են, հա, դժգոհ։ Դուք էլ ձեզ որպես քաղաքախոս ընտրել եք արտադրություն, գիտություն, զարգացում, հա, այս ձեզ խորքի կանցածություն։ Ինչ բարեփոխումներ եք, հա, ինչ բարեփոխումներ կան, որ պետք է արվեն այս կրթության ոլորտում, այդ արդեն շատ երկար կոպիտ ասած քաղաքական ինվեստիցիաներն են։ Կրթությունը պետք է ցանկացած պայմաններում, թեկուզ եթե երկիրը վատ վիճակում է, թեկուզ եթե փող չկա, պիտի գիտությունը, կրթությունը անպայման զարգացվի եւ այս ոլորտների մեջ պիտի շատ մեծ ներդրումներ արվի, որովհետեւ մենակ են երկրները, որոնք այս ոլորտները իսկականից զարգացնում էին, ապագայում ունեցան փայլուն արդյունք։ Մենակ այն երկրները, որոնք որտեղ գիտնականները, ուսուցիչները, դասախոսները ապահովված են եւ հարգված հասարակության կողմից, կարողացել են իրական փոփոխություններ եւ իրական հնարավորություններ բացել իրանց երեխաների կամ թոռների համար։ Դրա համար ես կարծում եմ, որ դա ամենագլխավոր ոլորտներից մեկը մեր համար պետք է լինի։ Իսկ այս պայն արդեն նախընտրական քաղաքացիական ուղղությունը իրավարտի եւ կարծես թե այդպես հիմնական քաղաքական ուժերը իրենց կշիռ արդեն իսկ երևույթը եւ հասկանալի է կա ինչ որ իմաստով բարենով հասկանալ թե ինչ հետընտրական process-ն կարող է տեղ ունենալ։ Դուք այս պայն իշխանը փոխել հնարավորություն տեսնում եք։ Այո, ոչ մենակ տեսնում եմ, ես համոզված եմ, որ դա կլինի ու մենք կտեսնենք դա։ Քանի որ Հայաստանը հիմա գտնվում է այն վիճակում, որ իշխանությունը պահում է այդ երկիրը իրանց ձեռքերում մենակ մի գործիկով, դա հիաստապությունը ստեղծելն է։ Ժողովրդի մեջ իրանք տարածում են տարբեր ձևերով, տարբեր մեթոդներով։ Ժողովուրդը հիաստապված է ու ասում է, հեչ, ոչ մի բան էլ չի լինի, պիտի սենց թողնենք, դե բա ուրիշ ձև չկա, էլի պիտի ինչ-որ մի ձև ապրենք։
Da, mi gorțica, vorbim de șat la ghideng, vor jovurta, inș carțichie, inș hanuțean masin. Inș carțichie e inș cuzele aner, et inș hanuțean het. Von scuzenar azat veri irans, iransit. E hui sunem, aranț, inș vor șhahaf, șhahaf, e aranț ariune guțean, dacă îl ni, e hui suvem, vor bolură. Nera comnăcitcen. Iev, meng gideng vor Hayastanum iskakanis ishkhanum pokhutyan masin gerazmen bolora. Hamaria te, batsi et vernakhavits. Iev, yete meng tesnenk urich yerkerneri orinaknere, mer harevan yerkerneri kam tekus urich aveli avtoritar yerkerneri, meng ktesnenk vor endegh zhovurta iskakanits inchvor mi ժողովրդի լայն զանգվածը աջակցում է եւ սատարում է իշխանությանը։ Լինի թե դա երկարաթև պրոպագանդայի արդյունք, լինի դա թեկուս այդ ժողովրդի մտածելակերպը, բայց դա կա։ Մեր մոտ դա չկա։ Մեր մոտ իշխանափոխության անհրաժեշտությունը զգացվում է ամենտեղ ու ամենուր։ Դրա համար դա ժամանակի հարցն է. Եվ ոնց դա կլինի, արդեն կախված է իշխանության ներկայացուցիչներից։